Arma bir kağıki. Barakon hokten beri betin derin etap. İm finansleri miyamsak çocuk altın daha gittim. Arşabin abine patak ne hayastani bınak tutana. Ays depum arma vitinlerin inçbes ilaz ekelu. Finansakan temanlerin aynbes el finansakan karuitlerin. Naha gittin ay vuhvate antnaka finansleri karavarman hartseri karavarmanı. Yev koçi anun bınak tutana katarel büyüceyi planavoru. Utakir kınayavutunlere yev artunavet donorinel parkere. Finansleri beraberya giderikler taratılı nüpatakov arma vitinlerin bajabum ve nüretüçler. Այն նախագիծը, որը շրջելու է Երևանով եւ Հայաստանի 10 մարզերի քաղաքներով, որպեսզի բարձրացնի բնակչության իրազեկվածությունը, որոնցից մեկն էլ Արմավիրի մարզի Արմավիր քաղաքներ։ Հիմնական նպատակը մարզերում ծանոթացնել մարդկանց ֆինանսական ծրագրերին, այսինքն բանկերը իրանց ծրագրերն են ներկայացնում, ինչ տեսակի վարկեր ունեն, ինչպիսի տոկոսադրույք կա վարկերի, ինչ ավանդներ ունեն, ինչպես ավանդներ դնել, ընդհանրապես ֆինանսական աշխարհից որպեսի մարդիկ կարողանան պատկերացում կազմել։ Մենք բոլոր մարզկենտրոններով պետք է այցելենք, ՀՀ բոլոր մարզկենտրոնները գնալու ենք, նաև Երևանում երկու անգամ կանցկացվի, անցած տարի նույնպես եղել է, այս տարի արդեն շարունակվում է, ամբողջ տևելու է մեկ ամսվա ընթացքում պետք է լինի, այդպես էլ կոչվում է իմ ֆինանսների միամսյակը, իմ ֆինանսների շրջագայությունը։ Իրենց ակտիվ մասնակցությունն էին ցուցաբերում նաև Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Արմավիրի մարզային կենտրոնի կամավորները։